Այսօրվա հավաքը շատ կարևոր նշանակություն ունի, որովհետև շատերը սպասում են արձագանքի, քաղաքական արձագանքի, այն ամեն ինչի նկատմամբ, վերաբերյալ, ինչ որ տեղի է ունենում 3 օր է արդեն Արցախում։ Արդեն 3 օր է Արցախում տեղի է ունենում հումանիտար բլոկադա։ 3 օր է Արցախցին արդեն երեկվանից չունի գազ, բաղը միգուցե կամ այսօր չի ունենա լույս։ Եվ այս ողջ ընթացքում մենք գործ ունենք մի կոնկրետ իրավիճակի հետ, որտեղ այն մարդիկ, ովքեր որ պարտավոր են այս խնդիրների լուծման մասին մտածեն, այն մարդիկ, ովքեր որ պարտավոր էին անել ամեն ինչ, որ չհասներ սրան, այդ մարդիկ զբաղված են տարատեսակ ոչնչաբանություններով։ Ձայնը չի լսվում այդտեղ։ Լավ, միչե որտեղ է լսվում ձայնը, չի բաղվում։ Միկրոֆոնի մոտիկ պայել, հա, աշխատեց, լա, շնորհակալություն։ Մարդիկ, որոնք պետք է զբաղված լինեին նախ ես ամեն ինչը թույլ չտալով, հետո եթե եղել էր կանխելով, լուծելով հարցերը, զբաղված են նորից ոչինչով։ Այսինքն զբաղված են ոչ թե ոչինչով, այլ զբաղված են հենց ադրբեջացիների օրակարգը սպասարկելով։ Այս ամեն ինչը մեր համար պարզ էր դեռ 2018-ից։ Որոն 2018-ից սկսած սրանք այս շենքը բռնազավթած բորենիների ոհմակը ամեն ինչ արել է, որ այս օրերը մոտենան։ Իր բոլոր գործողություններով, անգործություններով արել են ամեն հնարավորը, որ մենք այսօր այս օրին լինենք։ Եվ անելու են էլի ավելին, որ ավելի վատ օրում հայտնվենք։ Այսօր մեր ժողովուրդը արդեն չի մտածում ավելի լավ ապրելու մասին։ Այսօր մեր ժողովուրդը մտածում է ապրելու իրավունքը գոնե պահելու մասին։ Որտեղ սրանք հասցրել են ընդդեղ, որ մենք ոչ մի հեռանկար, կանխատեսելիություն եւ այլն նմանատիպ ոչ մի բան չունենք։ Եվ այսօր ազգային ժողովից դրանց այդ բորենիների ոհմակի ներկայացուցիչները հոխորտում են, այդ ինչի եք կառավարության շենքի առաջ ցույց անում, ադրբեջանն է փակել, դուք ինչի եք ցույց անում։ Ես ուզում եմ միջև ելույթներին աստել այդ հարցին պատասխանեմ։ Ցույց ենք անում Ալիևի կոշիկները լիզողներ, որովհետև ձեր պատճառով է ամեն ինչը եղել, որովհետև դուք եք հասցրել ես երկիրը, դուք եք բերել ես երկիրը, կանգնացրել ստեղ։ Մի հատ նայեք ձեզ պաշտպանող համազգեստավորներին, հետո վերցրեք ցանկացած միջազգային ԶԼՄ-ի ուղիղ եթեր, ու նայեք որտեղ են այդ նույն համազգեստավորները Ադրբեջանի կողմից կանգնած։ Ես եք դուք, եթե դուք չգիտեք, ենք մենք ստեղ անում ցույց, ասեմ ձեզ, դուք լավ գիտեք դա բնականաբար, բայց մենք ստեղ ենք անում ցույց, որովհետև ձեր նման բորենիները, որոնք զավթել են այն աթոռները ու կպցրել են համապատասխան տեղերին ու վեր են ընկել այդտեղ, մնալու դեպքում այդ համազգեստավորների ընտանիքներն են սկավոր դառնալու, հետո ջոգելու են, հասկանալու են, որ այ այտենց պաշտպանելով սրանց հասել են այստեղի։ Այդ դրա համար ենք այդտեղ, որ մարդիկ տեսնեն, որ այս երկրում դեռ մնացել են մարդիկ, որոնք չեն թողելու, չեն հանդուրժելու այս դավաճանությունը, այս ստորությունը ընդդեմ հայ ժողովրդի։ Սրա գլխավոր մեղավորը դուք եք, սրա մեղավորն էիք 2008 թվականից, եւ հենց 2018 թվականից, 2018 թվականից մինչեւ այսօր դուք այսօրվա համար արել եք ամեն ինչ, եւ չենք արել ոչինչ, որ սա կանխեք։ Դրա համար ենք մենք ստեղ։ Մենք ստեղ ենք, որ ասենք, որ Արցախցին մենակ չի։ Մենք ստեղ ենք, որ ասենք, որ դուք գնալու եք ու դրանից հետո տեսնելու եք ինչ եք արել, որ այսօրին եք հասցրել ես երկիրը։ Շատ դժվար է հերոս Դավիթ Արուշանյանի, մոր Լիդա Արուշանյանի մի քիչ առաջվա էմոցիոնալ պորտքումից հետո այստեղից խոսելը, որովհետև մարդը ասում է բաներ, որոնք գիտեն բոլորը, այդ թվում նաև նրանք, որ ուղված էր այդ խոսքը, անգամ այդ հայհոյանքները գիտեն, որ դա ճիշտ է։ Դա ճիշտ է, որովհետև այն օրին, որ հասցրել են այս ժողովրդին, այդ որդեգորույս մայրերը իրավունք ունեն իրենց տեղ ասելու։ Այնուամենայնիվ երիտասարդները բավականին մեծ ներգրավվածություն են ունեցել այս 4 տարիների ընթացքում տեղի ունեցող բոլոր իրադարձություններում։ Սկսենք մեր հավաքը
հայկ դերձյալից։